Արդեն մի քանի օր է, ինչ Գյումրիում վրացական պետհամարանիշներով ավտոմեքենաների վարորդները անելանելի վիճակում են։ Հայաստանի մաքսակետերից նրանց զգուշացրել են, որ եթե 15 օրվա ընթացքում չմաքսազերծեն մեքենան և չստանան հայկական պետհամարանիշ, ապա վրացական համարներով Հայաստանի տարածքում մեքենան կարող է գտնվել միայն 30 օր։ Դրանից հետո, արդեն երբ ժամկետը լրանա, վարորդներն այլևս իրավունք չեն ունենա Հայաստանի տարածքում վարել այդ մեքենաները։ Այս խնդիրն իր շուրջն է համախմբել մի քանի տասնյակ վարորդների, ովքեր իրենց բողոքի ակցիան էին կազմակերպել։ Նրանք պահանջում են կամ մաքսազերծման գործընթացի գները իջեցնել, կամ երկարաձգել մաքսազերծման ժամկետը։ Ուստի մենք 15 օրվա ժամանակով, մեզի ուրդից։ Սա ժողովուրդն է դոլմար է, սա ավտոներն ինչ ենք մենք։ Իմ ավտո սա $2000, $1500 հեռաստամոշկի գինք ուզեն, ես ուրդից տամ։ Ես դի կարել եմ, որ ասենք գոյատևեմ, օրական 500 դրամ փող կաշխատիմ, տաքսի կգշեմ, ես մի դորով ապրիմ, ինչ ենեմ, ավտոն վարեմ պրզդիմ, հա, ճիշտ կեղնի դիք։ Վարորդների բողոքի ակցիայի ժամանակ տեղի ոստիկանությունը մի քանի ավտոմեքենաներ բերման է ենթարկել և տարել տուգանային հրապարակ։ Այս գործողությունները լուսաբանելու ընթացքում ոստիկանները խոչընդոտել են այդ լրագրողների ազատ աշխատանքը։ Այդ ոստիկանը, որը մի քիչ առաջ քաշքշել էր լրագրողին, փաստորեն խոչընդոտել էր նրա գործնեությանը, մենք ճանաչում ենք արդեն այդ ոստիկանին և ունենք տեսաերիզը այդ ոստիկանի վերաբերյալ, որը քաղաքացիական հագուստով է և հրաժարվում էր ներկայանալ որպես ոստիկան, ասում էր ես ոստիկան չեմ։ Մենք ուզում ենք ուղղակի, որպեսզի ոստիկանությունը և մարզային իշխանությունները ձեռնպահ մնան յուրաքանչյուր անօրինական գործնեությունից։ Ոստիկանությունը ծառայում է ժողովրդին, մենք կանգնած ենք ժողովրդի կողքին, ոչ մի անօրինականություն մեր կողմից չլինի։ Իսկ դուք պրոպագանդեք վարորդներին, որպեսզի նրանք չփորձեն, ճանապարհները չփակեն, ազատ տեղաշարժին խոչընդոտ չհանդիսանան։ Իսկ ասպարեզ ակումբը գտնում է դպրոցի դիմաց և առաջի դասանի երեխան պարտավոր չէ ելնել ասպարեզ ակումբ։ Ճանապարհները բաց էին, որևիցե մեկը չկար, որ ինչ-որ մի բան խոչընդոտում էր։ Չգիտեմ ձեր շնորհիվ է, թե Լևոն Բարսեղյանի միջոցով։ Խնդրին ծանոթանալու նպատակով վարորդների հետ հանդիպել են ժառանգություն խմբակցության պատգամավորներ Զարուհի Փոստանջյանը և Ռուբեն Հակոբյանը։ Ես կարծում եմ, որ քաղաքացիների բողոքը և պահանջը արդարացի է և այս պահանջին պետք է լուծում տրվի։ Եթե լուծում չտրվի, ապա նման գործողությունները, բողոքի ակցիաները նույն սահմանադրական իրավունքով են սահմանված և մարդիկ իրավունք ունեն իրենց բողոքը հայտնեն։ Բողոքը կարող է լինել և գրավոր տեսքով, և նման բողոքի ակցիաների տեսքով։ Հետևաբար ոստիկանությունն էլ պետք է ոչ թե խոչընդոտի այդ բողոքի գործողություններին, այլ ընդհակառակը պահպանի հասարակական կարգը։ Պատգամավորների խոսքերով հարցն արդեն բարձրացվել է ազգային ժողովում, իսկ վաղն արդեն կառավարության հարց ու պատասխանի ժամանակ խնդիրն ավելի մանրամասն կքննարկվի։ Արմեն Մկրտմյան, Գարիկ Մամվելյան, ԱԼՄ։